Մեկ Չեմ փոխել, ձեր կերտ չի ասես։ Oh, thank you. Հա, առակ է, ռուսերենից թարգմանած է։ Հայ ազգագրություն բանայությունը թե առակների շարքը որ կա 17։ Դրանց առակները կարդացել եք։ Ավ առակս կարդա։ Ճտիկի կոճակն է։ Ավտոմատ էլի, այն որ ինչ որ բանը ճտիկը դեշտա բարբարի վրա։ Ֆանատներից ցելի երկրպագուներ մենք։ Դուզնիշ պատանյակ։ Մամաս վրա։ Սկզբն են նարդվանն են չսի։ Մեկնության ժամանակ արդեն մտա ունի մեջ։ Առակ մամի մասին, հա, այս հետաքրքիր։ Երթան, բա ինչ ենք։ Մուտն ընկավ։ Մեկը մարդ, վառես պստիկ մաման, ու սկսեց նարդվաններով վերև քելել։ Դորա կերտաս, հարցուս մաման։ Գելինք դեպի աշտարակ, որ լուսավորենք նավանգից մտնող նավերի ճամփեքը, պատասխանեց մարդը։ Բայց նավանգից մտնող ոչ մի նավ իմ լույսն չտեսի, ասաց մոմեն։ Մարդն ասաց. «Չնայած դու շատ պստիկ ես, բայց դու վառի ինչքան կռնաս, ինչքան լուսավոր կռնաս, մնացածն թող ընձի»։ Ու մարդն ու մոմեն այսպես խոսալով ելան մինչև աշտարակ։ Մարդն գնաց կանթեղին մոտիկ, պստիկ մոմով վառեց կանթեղն ու կանթեղի բոլոր գտնվող Հայլիների միջոցով լույսն այնքան շատացավ, որ նավանգից մտնող նավերի ու ճամփորդների ճամփեն լուսավորեց։ Առակն ունի երկու իմաստ։ Մեկն այն օրը մեն մարդ վառիկը ինչքան կռնա, ու կենա ինչքան կռնա, մնացածն էլ կթողա ճակատագրին, աստծուն կամ բախտին, բան իմալ կմտածա։ Երկրորդ իմաստն էլ այն է, որ մարդ պետք է վառի ու լույս տա, որովհետև Ինչ որ մեկին այդ լույսն կռնա դառնա կանթեղ, ու այդ կանթեղը լուսավորա նավերի ճամփեն։ Երևի երրորդ իմաստն էլ կունենա, այդ էլ դուք կռնաք գրեք։